Բարերեկո, նախորդին Երևանում տեղի ունեցավ մի միջազգային գիտաժողով, ազատությունների մեծ խարծիա 800, եղելույթ, մեկնություն, իմաստավորում, վերտառությամբ։ Այն կազմակերպել էին ԵՊ համաշխարհային պատմության ամբիոնը եւ համաշխարհային պատմության հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպությունը եւ Երևանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան աջակցությամբ։ Ինչու մեզ հետաքրքրեց այս գիտաժողովը եւ կարծում ենք նաեւ շատ-շատերին կհետաքրքրի հատկապես այսօր։ Ազատությունների մեծ խարծիա կամ ինչպես լատիներեն ասում ընդունված է ասել Մագնա Կարտան, սա Անգլիայի թագավոր Հովհաննես առաջինի կողմից 1215 թվականին հունիսի 15-ին ստորագրված փաստաթուղթ է, որ հետագայում դարձել է Մեծ Բրիտանիայի սահմանադրական, օրենսդրական, ուշադրություն դարձրեք, Մեծ Բրիտանիայի սահմանադրական, օրենսդրական հիմնարար փաստաթղթերից մեկը, որ հետագայում ազդեցություն է ունեցել նաև Արևմտյան Եվրոպայի երկրների իրավական համակարգերի դրանց կայացման վրա։ Սա Երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Բրիտանական ակադեմիայի անդամ, Իստ Անգլիայի համալսարանի պրոֆեսոր, միջնադարագետ Նիկոլաս Վինսենթի հետ։ Բարի երեկո։ Սկսենք նրանից, թե ինչ է ներկայացնում իրենից այս փաստաթուղթը, ինչ է իրենից ներկայացնում ազատությունների մեծ խարծիան, ինչ կառուցվածք եւ բովանդակություն ունի։ Magna Carta is not a constitution. It's a peace settlement between the king and the political elite. Մագնա Կարտան փաստորեն սահմանադրություն չի, դա խաղաղության դաշնագիր է թագավորի եւ քաղաքական վերնախավի սերուցքի միջև։ And it has about 60 clauses. Physically, it's about that big. Մոտարապես 60 ունի դրույթ եւ չափն էլ քիչ առաջ ձեռքերով ցույց տրվեց։ And it was sealed by the king, King John, 800 years ago, in order, hopefully, to make peace between the king and his realm. Հովհաննես թագավորը 800 տարի առաջ կնքեց այդ փաստաթուղթը, այն հույսով, որ դրանով վերջապես խաղաղություն կհաստատվի թագավորության եւ արքունիքի մեծավորների միջև։ Մինչ այդ խաղաղություն չէր, ուզում եմ ասել ինչու, ինչպես, ինչ պայմաններում առաջացավ այս փաստաթղթի անհրաժեշտությունը, պատմամշակութային ինչ միջավայրում ծնվեց այն։ King John, the king who sealed Magna Carta, was a tyrant, and there was a determination on behalf of his barons that the king should be placed under the authority of the law. Հովհաննես թագավորը, որը եւ կնքեց այդ փաստաթուղթը, բռնապետ էր։ Ու իր բարոնների միջև արդեն համաձայնություն էր գոյացել, որ պետք է ստիպել, որ ինքը օրենքով առաջնորդվի։ In particular, the king had murdered members of his own family, particularly his nephew, Arthur of Brittany. Մասնարարպես ինքը իր ընտանիքի անդամներին էր անգամ սպանել իր զարմիկին Բրիտանիայի Արթուրին։ As a result, he'd lost his lands in France, and then, having taxed his nobles at an enormous rate, had used that money in a failed campaign to recover the land, and that campaign had got nowhere. Դրա արդյունքում կորսվեցին Ֆրանսիայում իրենց պատկանող հողերը, ինքը նաև շատ ահռելի մեծ դրույքներով էր հարկումը իրականացնում, գոյացած գումարները փորձեց գործածել հողերը հետ վերադարձնելու համար, որում ձախողվեց։ The barons seized the city of London and forced the king into negotiations. Բարոնները վրդոված գրավեցին Լոնդոն քաղաքը եւ ուժով ստիպեցին, որ թագավորը իրենց հետ բանակցությունների նստի։ Այսինքն թագավորը կամ ժամանակակից տերմինաբանությամբ ասած իշխանությունը խախտել էր կարգը, խախտել էր մարդկանց իրավունքը, հա, խախտել էր մարդկանց հարկահանության ոլորտում, սեփականության, ժառանգականության ոլորտում, եւ սա էր առաջացրել այդ դժգոհությունը։ Yes, essentially, the king was a failure as a king. Որպես թագավոր, այսինքն կոնկրետ այդ թագավորը ձախողում էր։ Մի քանի դրույթներ կթվարկեք ազատության մեծ խարծիայից։ There are still parts of this document that are law in England today. Մինչև օրս կան այս փաստաթղթի որոշ դրույթներ մասեր, որոնք առ այսօր օրենքի ուժ ունեն Անգլիայում։ One of them protects the liberties of the church. Another of them protects the liberties not just of London, but of a whole series of towns and cities.
Դրանցից մեկը օրինակ պաշտպանում է եկեղեցու իրավունքները, իսկ մյուսը ոչ միայն Լոնդոնի, այլև մի շարք այլ քաղաքների իրավունքներն է ամրագրում։ Եվ այն ժամանակ պայքարողների մեջ ոչ միայն պարոններն էին, այլև եկեղեցին։ Very much so. The church was in the middle of these negotiations. Միանգամայն եկեղեցին բանակցությունների փաստորեն միջնորդներ։ The most famous clauses of Magna Carta, there are two of them. One of them protects the individual citizen, individual human beings, from arbitrary arrest by the king or any attacks by the king, save by the lawful judgment of your fellow citizens or by the law of the land. Կա երկու շատ հայտնի դրույթ, որոնցից մեկը պաշտպանում էր անհատ քաղաքացիների, անհատների իրավունքները, այսինքն թույլ չէր տալիս կամայական ձերբակալել կամ կամայական հարձակում որևէ թագավորի կողմից, բացի այն դեպքերից, երբ քաղաքացու իսկ հավասարների կողմից դա արտոնվում էր։ And maybe just as important, another of these clauses, which is still law today, says that justice is not to be bought or sold. It is to be given freely. Եվ երկրորդ թերևս ոչ պակաս կարևոր դրույթը, որը մինչև օրս ուժի մեջ է, պնդում է, որ արդարադատությունը չպետք է վաճառվի կամ գնվի, այն ազատ է մատչելի ու ձրի բոլորի համար։ In other words, everyone is equal under the law. Այլ կերպ ասած, բոլորը իր օրենքի առջև հավասար են։ Բոլորը օրենքի առջև հավասար են։ Դուք թվարկեցիք 1, 2, 3 դրույթ խաղաղության մեծ խարտիայից, որոնք արդիական են մինչև այսօր։ 800 տարի առաջ գրված փաստաթուղթը, որ շոշափում է մարդու իրավունքները, դրույթները արդիական են նաև այսօր։ Ինչու՞մն է դրա գաղտնիքը։ Մինչև այսօր խեղաթյուրված է մարդու իրավունքների մասին մեր պատկերացումը։ I suppose that the fact that those things were included in Magna Carta didn't put an end to bad kingship. It didn't prevent there being bad kings. Դե այն փաստը, որ իրավունքները ամրագրվեցին խարտիայում, դրանով վերջ չդրվեց վատ կառավարմանը կամ անհաջող թագավորների գոյությանը։ But it laid down a line that the king in theory could not cross. The king was now under the law. The king was part of a legal system where he had obligations towards his people as well as the obligation of his people to obey the king. Դրանով պարզապես գծվեց այն գիծը, որը հատելու իրավունք այլևս թագավորը չուներ, դրանով թագավորը դրվեց օրենքի իշխանության տակ, դառավ իրավական համակարգի մաս եւ դրանով նաեւ ամրագրվեց ժողովրդի հանդեպ թագավորի իրավունքները եւ թագավորի հանդեպ ժողովրդի իրավունքները։ Այսինքն այս պայքարը կամ կամայականությունների նկատմամբ պայքարը ավարտվեց թագավորի կապիտուլյացիայով, թագավորը պայմանագիր կապեց ընդդիմության հետ, մեր ժամանակակից տերմինաբանությամբ եմ ասում, իսկ այն ժամանակ պարոնների եւ եկեղեցու հետ։ Perhaps, but that isn't the way the king presented it. The king said, I have very graciously, I have very kindly and freely agreed to give these things to my subjects. Թերևս դա հենց այդպես է, բայց թագավորը լրիվ այլ կերպ ներկայացրեց, ասաց, որ ես մեծահոգաբար բարեսրտությունից ելնելով ընծայում եմ ժողովրդին այս իրավունքները։ So although actually this grants a degree of sovereignty to the people, it makes the people the most important part of the equation. You still have a situation where the king says it's up to me to say who's giving this and who is not giving this. Ու թեև սրանով շատ կարևոր ժողովրդին ինքնիշխանության որոշակի աստիճան տրվեց, այսինքն նրանք դառան հավասարության մեջ իրավազոր դեմ, այդուհանդերձ թագավորը դա ներկայացրեց, որ որպես իր հայեցողության դրսևորում։ Բայց ամեն դեպքում այս կոմպրոմիսը լավագույն լուծումն էր։ In the sense that anything is better than war, yes. Peace was, in theory, established by this settlement. Այն իմաստով, որ պատերազմից ցանկացած բան ավելի լավ է, տեսականորեն սրանով խաղաղություն հաստատվեց։ The problem there was that actually the king then went back on the agreement. The barons went to war against him, and only in the aftermath of all of that was there a real compromise where the king and his successor were forced to agree to re-grant these privileges.
որովհետև իրականում թագավորը հետ կանգնեց իր պայմանավորվածությունից, բարոնները նորից ընդվզեցին, երկար-բարակ ուրեմն քաշքշուկներից հետո նոր միայն հնարավոր եղավ վերահաստատել այդ փողզիջումը եւ թագավորն ու իր իրավահաջորդները արդեն սկսեցին դրանով իսկապես առաջնորդվել։ Որոշ ժամանակ անց այս փաստաթուղթը նորից Երևան եկավ ինչ որ ժամանակ մոռացության մատնվելուց հետո արդեն հաջորդների կողմից։ Not really. I think that it's been reinterpreted pretty much every century since its first issue. Ոչ այնքան դա, ինչքան այն, որ իր առաջին ուրեմն կնքվելուց ի վեր համարյա ամեն հաջորդող դար կրկին մեկնաբանությունների է ընդարկվել այդ փաստաթուղթը։ Ընդհանրապես պատմական ինչ էվոլյուցիա է ապրել այս փաստաթուղթը, այս խարցյան տարբեր տարաշրջաններում եւ ինչ ազդեցություն է ունեցել հասարակության վրա, իրավական, քաղաքական, տնտեսական հարթություններում։ Okay, it was reissued many times in the first century after it was granted. Առաջին դարի ընթացքում կնքվելուց հետո կամ շնորհվելուց հետո բազմիցս վերահրատարակվել, վերահաստատվել էր այդ փաստաթուղթը։ And then pretty much every time since, when the English had a bad king, Magna Carta was cited in the arguments against that bad king. Եվ կարելի է վստահաբար ասել, որ դրանից հետո ամեն անգամ երբ Անգլիային վիճակվում էր անհաջող թագավոր, մագնագարտային անպայման հղումներ էին անում այդ հանգամանքներում։ And as for the consequences, the fact that you can trust the law, that the law is above the king, and that the king must be obedient to the law is a terribly important principle. It means that you can trust contracts or agreements made under English law in a way that other parts of the world perhaps have yet to acquire. Իսկ ինչ վերաբերում է հետևանքներին կամ թողածազդեցությանը, ամենակարևոր հետևանքը այն փաստն է, որ դրանից հետո հնարավոր դարձավ վստահել օրենքի ուժին, որ թագավորը այլևս օրենքից վեր չէր դասվում, այլ հակառակը ենթարկվում էր օրենքին, եւ մյուս հետևանքն այն է, որ հետ այսօր հնարավոր եղավ վստահել պայմանագրային իրավունքին, այսինքն անգլիական իրավունք կոչվող հասկացությունը Երևան եկավ, որը թերևս որևէ այլտեղ այդպիսի ցայտուն դրսևորում չէր ունեցել։ Ավանդույթ ձևավորվեց։ So that became customary. Yeah. Law. You could say that it underpins the whole tradition of a property-owning democracy. Կարելի է դրանով ասել, որ նույնիսկ այս փաստաթուղթը սկիզբ դրեց այն ամբողջ ավանդույթի, երբ ժողովրդավարական համատեքստում գույքի հանդեպ իրավունքները ամրագրված են։ իրավունքի հանդեպ իրավունքները ամրագրված են, նաև պայքարի հիմքում նաև ապօրինի հարկահանության թեմեր, հարկերի աննորմալ չափերի, exorbitant. Yes, the king can no longer levy taxes save with the consent of his people and for the common good. Այսինքն ամրագրեց այն սկզբունքը, որ թագավորը այլևս չէր կարող հարկում իրականացնել, բացի այն դեպքերից, երբ համաձայնեցնում էր դա ժողովրդի հետ եւ իշահ ընդհանուր բարօրության։ Հետաքրքիր է, ազատությունների մեծ խարցյան կարող ենք ասել, որ հենց այս խարցյայով Բրիտանիայում հիմք տրվեց կառավարման խորհրդարանական համակարգին։ Because to get consent for taxation, the king agrees to a procedure where he will summon representatives of the people. It's not yet called Parliament, but within 50 years of Magna Carta, it is being called Parliament and it is meeting pretty much regardless of the king. Որովհետև ժողովրդի համաձայնությունը հարկման համար հայցելու նպատակով թագավորը այդուհետև հրավիրում էր ներկայացուցիչների, որը այդ ժամանակ դերևս չէր կոչվում խորհրդարան, բայց 50 տարի դրանից հետո կոչվեց արդեն իսկ խորհրդարան, որը անկախ թագավորի կամքից էր արդեն գումարում։ Այսինքն որոշումը կայացնում էր ոչ թե թագավորն արդեն միանձնյա, այլ այդ խումբը, որ հետո 50 տարի պիտի անցներ եւ կոչվեր պարլամենտ։ Very much. It is a means of sharing power amongst a number of different operations. The king, the barons, the people, all of them sharing power. Այսինքն դա իշխանությունը բաշխելու, կիսելու մի մեխանիզմ սահմանեց, այսինքն դերակատարները թագավորներին, բարոնները եւ նաեւ ժողովուրդը։ Ես իմ խոսքի սկզբում խոսեցի այն մասին, թե ինչու այս թեման մեզ հետաքրքրեց, հատկապես այսօր, քանի որ Հայաստանը եւս պատրաստվում է
սահմանադրական փոփոխությունների եւ պատրաստվում է անցնել կառավարման խորհրդարանական համակարգի։ Իշխանությունը նախաձեռնել է այս գործընթացը, ընդդիմությունը մեղադրում է, որ սա ոչ թե կառավարման խորհրդարանական համակարգի անցնելու համար է, այլ իշխանության եւ նախագահի իշխանությունը երկարաձգելու համար է։ Դուք տեղյակ եք այս գործընթացներից, ինչ տեսակետներ ունեք։ I'm not sure I am the right person to ask that question. Վստահ չեմ, որ ես ճիշտ հասցեատերն եմ այդ հարցի։ However, I think that if you accept that the people are sovereign, that government is there for the benefit of the people rather than for the benefit of the government, I can understand that there might be questions asked about the way that constitutions are changed at whim. Բայց եթե հիմնարար նախադրյալով առաջնորդվենք, որ կառավարումը իշահ ժողովրդի պետք է լինի եւ որևէ այլ շահ չհետապնդի, ապա կարող եմ նաեւ հասկանալ որոշ մտահոգություններ, երբ փորձեր են արվում կամայական սահմանադրությունը փոփոխելու։ And there's one other thing. I think it's very important that people realize that Magna Carta did not solve everyone's problems in England. Այստեղ կարևոր մի վերապահում եմ ուզում անել, կարևոր է որ բոլորը հասկանան, որ Magna Carta-ն Անգլիայում արկա բոլոր խնդիրները չլուծեց։ We've had lots of kings who have changed laws for their own benefit, despite Magna Carta. Դրանից հետո եղել են շատ թագավորներ, որոնք ի հեճուկս Magna Carta-ի օրենքները փոխել են իշահ իրենց նպատակների։ But Magna Carta establishes a principle. Բայց Magna Carta-ով հաստատվում է մի կարևոր սկզբունք։ Որն էր այդ սկզբունքը։ So in a nutshell, what was the principle? That the king is within the law, that the king must operate within the law and not simply make the law for his own good. Որ թագավորը պետք է գործի օրենքի շրջանակներում, այլ ոչ թե օրենքը շահագործի սեփական շահերի նպաստ։ Ընդհանրապես սահմանադրությունը, սահմանադրության փոփոխությունը, այս փոփոխությունները կարող են իրապես փոփոխություններ բերել, ասենք մեր պարագայում Հայաստանը դարձնել խորհրդարանական կառավարման երկիր կամ մեկ այլ երկրի պարագայում խորհրդարանականից նախագահական, այս փոփոխություններով է պայմանավորված, թե ավելի կարևոր են ավանդույթները։ I think what matters in the case of England, we're talking about a country which has very, very old laws, laws that go back a long, long way, even before Magna Carta. Անգլիայի պարագայում կարևոր է այստեղ հասկանալ, որ Անգլիան ունի օրենքի շատ հին ավանդույթներ, որոնք օրենքներ այնտեղ կային Magna Carta-ից նաև շատ առաջ։ Where people believe that they own certain rights, certain privileges that are theirs by right. Այսինքն մարդիկ ընտելացել էին եւ արդեն սովոր էին, որ իրենց որոշակի իրավունքներ են հասնում ոչ թե որպես եւ արտոնություններ, ոչ թե որպես շնոր, այլ որպես հենց ներհատուկ իրավունք։ And where it's very dangerous for any king, any ruler to go against the interests of his own people. Արդեն իսկ վտանգավոր էր ցանկացած իշխողի կամ թագավորի համար ժողովրդի կամքին հակառակ հանդես գալ։ Or indeed to tell the people what their interest actually is. Կամ փորձել ժողովրդին թելադրել, թե որն է իրականում ժողովրդի իսկ լավագույն շահը։ Այդ պայքարի հիմքում կարող ենք ասել փակուղում հայտնված մարդու գործողություններն էին։ I don't think so. I think that actually the people who supported Magna Carta came out on top in the end. And Թերևս ոչ, կարելի է վստահաբար ասել, որ այն դեմքերը, որոնք սատարում էին Magna Carta-ին, ի վերջո հաղթանակ տարան։ That even the king was forced to admit that actually there was an argument that had been won here by the opposition. Նույնիսկ թագավորը վերջում ընդունեց, որ տվյալ դեպքում վեճի առարկան վեճը լուծվել էր հոգուտ իրեն դիմակայողների։ Այսինքն հաղթանակ տարան։ So they won. Yes, I think so. I think that Western democracy is one of the results of that victory. Այո, եւ ինձ թվում է, որ արևմտյան ժողովրդավարությունը հենց այդ հաղթանակի արգասիքն ու հետևանքն է։ Հետո դա ազդեցություն ունեցավ արևմտաեվրոպական երկրների սահմանադրական կարգի կառավարման համակարգերի ձևավորման վրա։ Ինչ ազդեցություն ունեցավ։ Yes, very much so. In England, in America, where the American colonists believed that they were entitled to these privileges.
Եվ Անգլիայում եւ Ամերիկայում, որտեղ առաջի գաղութարարները համարում էին, որ իրենց այդ իրավունքները հասանելի են բնականորեն։ In France, and again in things like the United Nations Declaration of Human Rights, there are clauses of Magna Carta incorporated. Ֆրանսիայում եւ ընդհանրապես Միացյալ Ազգերի կազմակերպության իրավունքների համընդհանուր հռչակագրի մեջ բառացի մեջբերումներ կան Magna Carta-ից։ Ձեզ համար որ կառավարման որ համակարգն է ավելի ըստ ձեզ ապահովում մարդու իրավունքները, ազատությունները? I believe one where everybody believes that they have a share in sovereignty. Ըստ իս դա այն համակարգը կլինի, որտեղ յուրաքանչյուր ոք հավատում է, որ ինքը ինքնիշխանության իր բաժինը ունի։ Where everybody has a say in the way they live their lives and that they are not being told how they should live. Որտեղ բոլորը հավատում են, որ իրենց ասելիքը, իրենց կյանքի վերաբերյալ նշանակություն ունի եւ որը մեկը մյուսին չի գերադասվում։ Սովորաբար նման հակամարտությունները հասարակություն իշխանություն առաջանում են այն ժամանակ, երբ որ հասարակությունը իրեն դնում է մեկ հարթության մեջ, իշխանություններին մեկ այլ հարթության մեջ եւ մտածում է, որ այ նրանք եկել են եւ մեզ կառավարում են եւ մեզ վատ են կառավարում։ Երբեմն չմտածելով, որ նույն հասարակության ծնված, նույն հասարակությունում, նույն միջավայրում ձևավորված իշխանություններ են, որտեղ է այն կետը, երբ որ մենք եւ նրանք դառնում են նույն հարթության մեջ եւ գալիս են այս համաձայնության, ինչ որ եղավ սրանից 800 տարի։ Perhaps when people realize there are rules. Երևի դա այն կետն է դեր ասած, երբ մարդիկ հասկանում են, որ գոյություն ունեն կանոններ, that those rules are very ancient and long established. Որ կանոնները հինավուրց են եւ վաղուց հաստատված։ And that people accept that there are values to society that transcend the particular interest of any one individual or group of individuals. Եվ երբ ժողովուրդը հասկանում է, որ հասարակության մեջ գոյություն ունեն արժեքներ, որոնք որևէ անհատի կամ որևէ խմբավորումից ավելի մեծ են։ Դրա համար երկար ժամանակ է անհրաժեշտ։ So far it's taken 800 years. Դե 800 տարի տվյալ դեպքում։ Ինչպիսին է խաղաղության մեծ խարտիայի ներկայությունն այսօր ձեր իրականության մեջ։ Հաճախ են հիշում, հաճախ է վկայակոչվում, հաճախ է ներկայ հանրային հարաբերություններում։ I think in the West everyone in England and America particularly has heard of Magna Carta. Արևմուտքում ըստիս եւ նաեւ Ամերիկայում բոլորը առնվազն լսել են դրա գոյության մասին։ It's tremendously famous, and like a lot of very famous things, that doesn't necessarily mean that anyone's read it. Շատ հայտնի է եւ ինչպես մի շարք այլ հայտնի բաներ, դա բնավ չի նշանակում, որ ճանաչողները նաեւ այն կարդացել են։ There is a lot of mythologizing, there's a lot of imagining of what it might or should contain. Բազմաթիվ առասպելաբանություն է արդեն ծավալվել դրա շուրջ, շատ բաներ կան, որ մարդիկ երևակայում կամ թյուր պատկերացնում են թե այդտեղ դրա մասին։ Պիտի ընդհանրել սա պատմության ամենաթանկարժեք փաստաթղթերից մեկը։ Yes, it's Winston Churchill, Gandhi, Nelson Mandela, everybody under the sun has at some stage appealed to the spirit of Magna Carta. Միանգամայն իրավացիք, որովհետև սկսած Winston Churchill-ի շարունակած Mahatma Gandhi-ով Nelson Mandela, բոլորը այս կամ այն պահի վկա է կոչել եւ հղումներ են արել դրան։ And most of them have at some point said that this is a foundation stone of the Western tradition of doing things. Եվ շատերը հայտարարել են եւ ամրագրել, որ դա արևմտյան ժողովրդավարության անկյունակարն է։ It is the great-great-grandfather of all constitutional settlements in the West. Համանդրական արևմտյան կարգի փաստորեն նախահայրը։ Դե նախապապերը շատ կարևոր են, փաստաթղթերը շատ կարևոր են, բայց միգուցե ավելի կարևոր են այդ փաստաթղթերի նկատմամբ ունեցած մեր վերաբերմունքը։ Yes, I agree. I think that it also matters what we believe our tradition is.
And we believe, the British believe, that we are freeborn citizens of a free country and that we share in the power that the state possesses. And that makes us behave in a particular way, it makes us imagine our role in a particular way that might not otherwise be the case. Միանգամայն իրավացի եք եւ բրիտանացիների հենց վերաբերմունքն ու ընկալումը այն է, որ մենք ծնված ենք որպես ազատ մարդ, ազատ երկրում եւ որ իրավունք ունենք մասնակցել իշխանությանը եւ դա է որ հենց հատուկ է դարձնում այն հասարակությունը։ Չափազանց կարևոր խոսքեր էին։ Մենք ծնվել ենք որպես ազատ մարդ, ազատ երկրում եւ մենք իրավունք ունենք մասնակցել իշխանության ձևավորմանը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Thank you very much. Այսքանը սա երկրի հարցը ծրագիրն էր, այսօր զրուցում էի Բրիտանական ակադեմիայի անդամ, Իստ Անգլիայի համալսարանի պրոֆեսոր, միջնադարագետ Նիկոլաս Վինսենթի հետ։ Լավ մնացեք։